Սրբազան, մինչ կհասնենք Երևանի պետական համալսարան, անխուսափելի այս ամենը։ Մենք տեսանք, որ դուք հանդիպում ունեցաք նաև ՀԱԿ անդամների հետ, մասնավորապես Լևոն Զուրաբյանը և Արամ Մանուկյանն էին, ինչ քննարկում է տեղի ունեցել։ Գործընթացների վերաբերյալ իրենց կեցվածքի դիրքորոշման, հետո բացի դա մենք որոշակի երկար տարիների բարեկամություն ունենք։ Ի վերջո հոգևորական եմ, չէ՞ ես։ Բարեկամություն ունենք, մտերմություն ունենք։ Ձեր տեսան արցադրումները ինչ են բերում։ Սա բնական գործընթացի մասը կազմում, ինչ որ ես ասել եմ։ Կիսում են ամբողջությամբ այն մոտեցումները, ինչ այս պահին օրակարգում շարժման կողմից առաջ է քաշվել։ Որ մոտեցումները։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջը, սահմանադրական համագործման։ Իրենք մեկ անգամ չէ, այս հանդիպման նույնիսկ ասելու խնդիր չունեն, իրենք բազմաթիվ հեռուստաելույթներով, հրապարակային հայտարարություններով արտահայտել են, չէ՞, իրենց կարծիքը։ Սրբազան հայր, դուք ուսակցություններին բաղահանդիպան եք հրավիրել մայիսի 18-ին, ինչ արձագանքներ կան, գալու են, չեն գալու, ընդհանրապես կապ հաստատել են ձեզ հետ։ Նայեք, մի մեծ մասի չասեմ, մի հատվածի հետ հանդիպել ենք այս ընթացքում, ուղղակի ժամանակային իմաստով էլ շատը, մեր ուսակցությունները շատ են, ես որքան հասկացա։ Հետևաբար ուզեցինք, որ բոլորը ներկա լինեն, մեծ, փոքր և որոշակի եզրահանգման կանք միասին։ Նույն ներեգություն։ Ներեգություն։ Հստակ ուղղակի որոշակի գնում է առաջ։ Սրբազան, դուք ձեր ելույթներից մեկում հայտարարեցիք, որ պատրաստ եք նաև հանդիպել քաղաքացիական պայմանագրի հետ, արդյոք որևէ արձագանք իրենց կողմից եղել է կամ հանդիպել քննարկելու։ Չէ։ Հասարակ։ Ոչ։ Սրբազան, եւ Կիրանցում Երևանից մարդիկ էլի գիշերում են ճանապարհին եւ իրենց ինչ ունեք ասելու, հույսները կարող են էլի երեք, մենք նայեք, այդ ձևակերպումը սխալ է, հույսները դնել շարժման վրա, որն է։ Այսինքն հույս ունենա, որ Երևանից ամեն դեպքում կլինի այդ փոփոխությունը, որը իրենց էլ կտա հնարավորություն։ Ես չեմ հասկանում ձեր արցի ձևակերպումը, ես նման հարց չէի ձևակերպում։ Այս շարժումը սկսել է մեկ նպատակով և մեկ ծրագրով, կասեցնել այս ապօրինի գործընթացը և դրան որպես արդյունք կամ հետևանք կամ լուծումը այս, ինչպես տեսակ արդեն իրենց վարկագծի նաև դրսևորմա, այս իշխանության հեռացումն է, լուծում ուրիշ ձև չկա, այսօր Կիրանցն է, վաղը ուրիշ տեղ է, Սյունիքն են, մյուս տեղերն են, հետևաբար տեղայնացված չի է մեր խնդիրը լայն իմաստով։ Այո, մարդկային կյանքերն ու ճակատագրերն են, այդ պատճառով էլ սկսել է Կիրանցից կամ Ոսկեբարից մեր այս ամբողջ ընթացքը։ Իրենց օրհնությամբ, բարի օր, իրենց օրհնության վասա սկսեն և ոչ միայն իրենց համար, այլ ամբողջ պետության։ Հետևաբար բնականաբար, որ
այդ ժողովրդի պայքարը մեկ տեղում չի սահմանափակված, միայն կիրանցում չի սահմանափակված, ամենուրը։ Եվ մենք այդպես պետք է մտածենք, այդպես պետք է գնահատենք։ Բարի օր ձեզ, լավ եք, այդպես պետք է մենք գնահատենք։ Հասնան Անվտանգության խորհրդի քարտուղարը անդրադառնալով սահմանազատման ու սահմանագծման աշխատանքներին նշել է, որ սա հնարավորությունների մեջ լավագույն հնարավորությունով լուծումն է, նշելով, որ երկու տուն է իրանցից ընդհանրապես անցնելու Ադրբեջանին, գազատարն է Հայաստանի ճանապարհով անցնելու, չի անցնելու նրանց, այս ամենը որպես ձեռքբերում են նշում։ Ես սկզբից էլ ասել եմ, գլխավոր խնդիրը այս մարդկանց մոլորեցնել ու ստախոսության խնդիրն է։ Երեք քարտեզներ էլ են հրապարակվել, շատ փորձագետներ են խոսել, հարցը ի բնե ի ծնե մոլորեցնող ու սուտը, այստեղ երկու տան, երեք տան խնդիրն է, թե պետության խնդիրը։ Նույնիսկ մեր գիրանցի գյուղացիներն են այդ մասին ասում։ Փոխակցումով իրենք ասում են կլուծեն, եթե անգամ երկարաժամկետ խնդիր լինի, դա էլ են պատրաստ լուծել։ Եվ մերոնք ինչ են պատասխանել։ Բայց ոչ թե փոխակցում չեն ուզում, ասում են սա պետության հարցն է։ Հասկանում եք խաբեությունում ուրա գնացել, եվ ես առաջորդից եմ ասել դա, որ փորձը արվում ամբողջ պատասխանատվությունը դնել գյուղացիների վրա, ընդ որում պառակտելով իրենց։ Սրբազան, շարժումից երեք Գառնիկ Դանելյանի գլխավորությամբ մեկնել են Կիրանց, ձեզ որևէ այլ նոր տեղեկություն հայտնի այնտեղ, ինչ է կատարվում։ Ձեզ կապի մեջ կլինենք, առավոտից ես ինչպես տեսակ հանդիպումների ենք, մեր շարժման առաջնորդներից պարոն Դանելյանը խմբի հետ միասին մեկնել է, որպես այդ օրգանական կապը հստակ լինի, չլինի, որ դա Կիրանցի խնդիր է, դա Երևանի խնդիր է, այլ այդ ամբողջ բնական և օրգանական կապը շատ հստակ լինի։ Սմարտիկ ինչ ձևով ուզեք մոլորեցնելու են, ոնց եք, բարի լավ եք, առաջին օրվանից մոլորեցրել են, վերել պատասխանատվություն դրել մեր գյուղի ժողովրդի վրա։ Սրբազան, բայց մեկ բան պետք է ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը մի հարցում ձեզ հետ համաձայն է, նա անգամ իր ասուլիսի ժամանակ հայտարարեց, որ այո, Կիրանցի, Բաղանիսի, Բերքաբերի և Ոսկեպարի խնդիրը լոկ գյուղերի խնդիր չէ, այն ամբողջ Հայաստանի Հանրապետության հարցն է, բայց դա միայն ինքն է ասում, իհարկե իր իշխանության մյուս ներկայացուցիչները այդպես չեն կարծում, բայց այդ մի հարցում նա ձեզ հետ համամիտ է։ Նա եթե համամիտ է, ուրեմն թող հանրային քվեարկության դնի, ի վերջո օրենք գոյությունը երկրում չէ, քմահաճույք, ոչ թե պարտադրանք ուժի սպառնալիքի ներքո, ասելով, որ դե սա լավագույն լուծում է կամ խոստացել են, չէ, հրապարակային մեր ժողովրդի և երկրիք կենսագործունեության է, ոչ թե պարզապես ինչ-որ հարցը, հարկերի բարձրացում կամ ինչ իմանամ նվազում, սոցիալ-տնտեսական խնդիրներ չէ։ Հիմա այն Մհեր Գրիգորյանը իր հանձնախումն էլ գործընթացի և իրենց տրված
այսպես կոչված հանձնարարությունը վերազանցում են, իրենք են որոշումներ ստորագրում ու կայացնում, ոչ կառավարություն, ոչ խորհրդարան, այսինքն որևէ թեմայով հիմա այդ հանձնախումբը ինչ որ ձևով որոշում կայացնի ու ստորագրի, վերջ։ Վահանն էլ որոշում, որ լավ դա Սևանն էլ պիտի, օրինակ եմ ասում, Սևանն էլ պիտի հանձնվի, որոշում կայացվի այդ հանձնախմբի շրջանակներում ու վերջ։ Բայց կարևորն այն է, որ իրենք այս ամենը ներկայացնում են որպես մեծագույն ձեռքբերում Հայաստանի Հանրապետության համար։ Դե իրենք բարև ձեզ, իրենք փորձում են բարև ձեզ։ Հազար ներողություն, մենք կարող ենք հանձնել Գարեգինի ձեռքին։ Գարթուի մասին ինչ էի ասում, որ իրենք փորձում են, շատ հստակ է, իրենք ամեն գնով ցույց են տալիս, իբր խուսափում են պատերազմից, Պորինին եւ պատվությամբ այսպես կոչված սահմանազատումը ի վերջո խնդիրների է բերվել, եթե այնտեղ չկա հաստատում կայուն ոչ միջազգային ներգրավվածություն, ոչ էլ երաշխավոր։ Հասան, եթե ըստ էության նայենք մարտի 18-ից, հա, երբ որ Նիկոլ Փաշինյանը առաջին անգամ եկավ Կիրանց, Ոսկեպար եւ Բաղանից խոսեց բնակիչների հետ, նա այդ ժամանակ ասեց, եթե չտանք պատերազմը լինելու 10 օրվա ընթացքում, բայց երեկվա անվտանգության խորհրդի քարտուղարի այդ հայտարարությունները, որ լավագույն լուծումով հնարավորություններն են, ըստ էության իրենք միմյանց հակասում են եւ թերագնահատում են իրենց ուժերը, եթե կարող են։ Ջան, ես չեմ ուզում մտնել այդ խոսակցություն ների այդ անիմաս բարբաջանքների մեջ, ինչու եմ դա ասում, մարդիկ հստակ ասել են, տանք երաշխիք չունենք, որ պատերազմ չլինի, չտանք երաշխիք չունենք, որ պատերազմ չլինի, հիմա դրանից հետո էլ ինչ եք ուզում որ ասեն, իրենք ինստիտուցիոնալ առումով էլ չեն գործում միմյանց միջև, բոլոր առումներով հակադիր բևեռներում են, դուք էլ որոշում եք հարցնել, ինչ կա տեղ հարցնելու, նույնիսկ պատասխանելու, բան չկա։ Այսօր առանց իմ զենքի եմ դեռևս, բայց առանց բարձրախոսի ամեն դեպքում հարց ունեմ, նայեք, այս պահին քարոշ չամեքենան իշխանական գործի է դրել նաև կրոնական այլ կազմակերպությունների ներուժը ձեզ թիրախավորելու համար, պարզ է, որ դուք միայնակ չեք կարող պայքարել դրա դեմ նաև իշխանափոխությունից հետո, կա ճակատ թիմ, որ աշխատում է այդ ուղղությամբ, ամեն ինչ էլ կա, եւ ինչպես պետք է պայքարել։ Ես նախ չգիտեմ ինչ կրոնական կազմակերպություններ են դրված, ինչ ասեցիք, ձեզ թիրախավորել, չէ, ինչ կրոնական կազմակերպություններ են, տարբեր կրոնական կազմակերպություններ Հայաստանի առաջնական եկեղեցու լրատվության մամուլին թող տեսնեն, դուք եք քարոզիչները, տարածեք։ Իսկ իշխանական քարոզչա մեքենան, երբ գովազդի տակ տարածում է ձեր լուսանկարը, ձրա դեմ ինչպես պիտի պայքարել։ Այդքան ուժ չունեն, որ գովազդի տակ են դնում, ինչ ասեմ, այդքան ռեսուրս չունեն, բարիօր ձեզ։ Ուրեմն շարունակ, շատ վերջացած վիճակում, որ գովազդի տակ են տարածում, ինչ լուսանկար են տարածում, չեմ էլ տեսել, 10 տարիներից ինչ որ լուսանկար, խնջույքի, այդպես տպավորություն այդպեսին է, քանի որ մենք ներկա չենք գտնվել, չենք կարող, զգեստով թե առանց զգեստ, ձեր զգեստով եք, վեղարով, ուխ գնացնով, վեղարով թե, և սքեմով, հաստորեն կապասակի գնացել եմ խնջույքի, հավանաբար։ Նաև իրենք նշել են, որ մասնագետներն են աշխատել եւ այդտեղ որևէ Photoshop արված, հավանաբար չկա, եթե կապայով եմ,
խնջույք եմ, ուրեմն նշանակում է համայնքային ինչ-որ բան է եղել։ Կամ նոր տարի է, կամ համայնքային դրամա հավաքը։ Չեմ ասում ինչ բանի մեջ է դրած։ Ինչ շրջագծի մեջ։ Իսկ 3000 դրամով մարդկանց ներգրավելու առաջ։ Զալուի ջան, դուք ուզում եք անոնք դրամասը խոսեն։ Չէ, չէ, չէ։ Մեղք են, այս ժողովուրդն էլ է, մենք էլ ենք մեղք։ Դրամասին անդար քաղաքականներն են խոսում։ Էլավ իրենք որ 3000 էլ չարժեն, հիմա ես ինչ անեմ։ Մի անընդհատ բերեք այդ դաշտը մծրեք։ Կամ դի այս մարդկանց օրակարգի տակից դուրս գաք, նորմալ օրակարգով շարժվեն կար, կամ այտենց փողոցային բան խոսենք։ Մեր ինչ խոսելու բանն է դա։ Մի անգամ ասել եմ, նորից եմ ասում, ինստիտուտներ կան այս երկրում, թե չկան։ Կան, դատախազություն գործում է, ԱԱՑ-ը գործում է, ոստիկանություն կա, թող գնան պարզեն։ Հենց քնչական կոմիտեն էր տարածել։ Քնչական կոմիտեն գլուխը պատին է տվել։ Թող գնան տարածել, գտնեն, մարդկանց էլ փաստեն, փաստեն ու ասեն, քնչական կոմիտեն ինչ ուզում տարածում է, ինչ կապ ունի։ Փաստ ցույց տան, չգնան սրան նրան ձայնագրեն, չգիտեմ ինչ էր անեն, ինչ է իրանց համար դժվար, ինչ որ բան սարքելը։ Վարպետները չեն, հերիք է, բերեք այդ կեղտոտ օրակարգների մեջ, իրենց մակարդակը չի հասնում էստեղ ու չի էլ հասնելու, իրենք ուզում են ինձ, ձեզ, բոլորիս բերել փողոցի մեջտեղ իբր հաղթել, էլի եմ ասել, ընդեղ էլ չի լինելու ոչ մի բան, բայց դուք էլ մի՛ իջեցրեք այդքան, ով են նրանք, որ ինչ-որ բան ասեն։